Ողջույն, սիրելիներս։ Ինչպես իրենց ցուլերը եւ իրենց բնութագիրը։ Իշխող մոլորակը։ Ցուլի իշխող մոլորակը Վեներանը։ Նա զվարճանքի, ուրախության, մարդկանց հանդեպ սիրո աղբյուրի, գեղեցկության մոլորակն է։ Աստղաբանությունում Վեներայի դիրքը մեծ նշանակություն ունի։ Դա լինում է նպաստավոր եւ անբարենպաստ։ Վեներայի բարենպաստ հոսանքների ազդեցության տակ ծնված ցուլերն օժտված են արտիստիկությամբ, նրբագեղությամբ, պարզությամբ, ընկերասիրությամբ, կախարդական հմայքով, բնական բարիությամբ եւ կարեկցությամբ։ Երբ Վեներան գտնվում է անբարենպաստ ազդեցության տակ, ծնվածները դառնում են դժբախտ եւ տառապում ամբողջ կյանքի ընթացքում։ Բոլոր դրական հատկությունները նրանց մեջ այլասերված ձև են ստանում եւ օժտված են չափից ավելի կրքերով։ Վեներայի օրոք ծնված մարդիկ շատ հստակ գրում են այս մոլորակի նշանները։ Ուստի կարելի է մոտավոր նկարագրություն տալ նրանց արտաքին կերպարին։ Դեմքը սովորաբար կլոր է, վարդագույն կամ կարմրավուն։ Աչքերը փայլուն են, ժիր, բարի եւ կենսուրախ։ Ֆիզիկական կազմվածքը սովորաբար չափսերով մեծ է, հաճախ լիքը։ Ձայնը հաճելիորեն մեղ, մազերը շքեղ։ Այս մարդիկ էլեգանտ են, հմայիչ եւ գեղեցիկ։ Դրական հատկությունները։ Ցուլերը ընկերության սիրելին են, մշտապես հաջողություն են վայելում հասարակության մեջ։ Նրան սիրում ու հարգում են, հաճելի զրուցակիցը եւ լսել գիտի։ Այս նշանի մարդիկ սիրում են ամեն ինչ գեղեցիկ, գնահատում են կրեատիվությունն ու էլեգանտ իրերը։ Հաճախ սիրում են նկարչություն, երաժշտություն եւ պոեզիա։ Ցուլերի գլխավոր գծերն են սեր, ընկերասիրություն եւ գեղեցկության զգացում։ Բացասական հատկություններ։ Վեներան հաճախ ցուլին օժտում է թերաժեքության բարդություններով, նևրոզներով եւ էրոտիկ էքսեսներով։ Նրա բնավորության մեջ խանդը հաճախ առկա է ոչ միայն զուգընկերոջ, այլ ծնողների եւ ընկերների համար։ Ժրայլության հիմքում ընկած է հաճույքների փափագը, որոնք դժգոհության դեպքում փոխարինվում են ուտելիքներով։ Վեներան իր ազդեցությունն ունի ցուլի ներքին օրգանների վրա, ինչպես նաև էնդոկրին համակարգի եւ հորմոնալ մակարդակների վրա։ Ուստի այս նշանը կարող է տառապել երիկամների, լյարդի եւ մարսողական այլ օրգանների հիվանդություններից, երակների հիվանդություններից, սեռական խանգարումներից եւ հիվանդություններից։ Առաջատար տար աստղաբանության մեջ կենդանակերպի բոլոր 12 նշանները խմբավորված են 4 տրիգոնների, տարերի, որոնցից յուրաքանչյուրին համապատասխանում է 3 նշան։ Երկիրը կամ հողը այն տարն է, որին պատկանում է ցուլը։ Նա պատասխանատու է կայունության, խստության, պատասխանատվության, ռացիոնալիզմի համար։ Յուրաքանչյուր տար ունի կախառնվածքի իր տեսակը։ Երկիր տարերքը մարդու մեջ նրան դարձնում է հանգիստ, անշտապ, ֆլեգմատիկ։ Ցուլի խառնվածքն ուժեղ է եւ հանգիստ, նրա նյարդային գործընթացները դանդաղ են ընթանում, ուստի նա առանձնանում է հավասարակշռված որոշումներով եւ խոհեմությամբ։ Ֆլեգմատիկը բավականին հստակ նպատակ ունի եւ վստահորեն շարժվում է դեպի դրանք։ Արտաքնապես նա ժլատ է զգացմունքների եւ սենտիմենտալության դրսեւորման մեջ։ Ֆլեգմատիկը հաճախ նախանձելի է համառություն է ցուցաբերում աշխատանքի մեջ, արդյունավետ է եւ հավասարակշռված։ Բավականին դժվար է նրան դուրս հանել դրանից։ Առաջատար խաչ, ամրագրված կամ այլ կերպ մշտական խաչը որոշում է իրեն պատկանող նշանների պոտենցիալ ուժը։ Մշտական խաչը ցուլին օժտում է կայուն դիմագծերով, բնութագրելով նրան որպես մշտական, անսասան անձնավորության, ունակ ավարտին հասցնել սկսած գործը, հավատարիմ մնալ իր սկզբունքներին։ Հարցակման դեպքում ցուլը կարող է փայլուն հակահարված տալ, քանի որ չի ընդունում հարցակումները իր հայացքների ու համոզմունքների շուրջ։ Առաջատար կիսագնդեր։ Ցուլը պատկանում է հարավային ստորին կիսագնդին։ Այս առումով մարդու կյանքում գերիշխող են կարիերան, սոցիալական ճանաչումը, բիզնեսում հաջողությունը եւ ճանապարհորդությունները։ Արևելյան աջ կիսագունդը սահմանում է այն մարդուն, ով աշխարհ է գնում բաց մտքերով, ով ավելի մեծ ազդեցություն ունի հասարակության վրա, քան նրա վրա։
Այս կիսագունդը ծնվում է առաջնորդներ և ձեռնար կատերեր, ովքեր պատասխանատվություն են կրում։ Ցուլ կանայք, նո մեծատարով կինը, նա հմայիչ է և գեղեցիկ, կարող է և սիրում է հոգ տանել իր մասին, գիտի ինչպես ներկայանալ։ Ցուլ կինը շատ է սիրում շրջապատը և շքեղությունը, ուստի նա միշտ հիանալի տեսք ունի։ Նա գիտի ինչպես ընդգծել իր գեղեցկությունը, գեղեցիկ հագուստով և նրբաճաշակ աքսեսուարներով։ Նա միշտ էլեգանտ է հագնված, նույնիսկ խանութ գնալու համար։ Ցուլ կինն իր վառ կերպարը հաճախ է ստեղծում կոսմետիկայի միջոցով։ Նա նաև սիրում է մազերը ներկել տպավորիչ գույներով։ Իր բնույթով այս կանայք հակված են ավելորդ քաշի, սակայն երիտասարդության տարիներին նրանք բավականին նիհար են։ Նրանք սիրում են համեղ ուտելիքներ ուտել, ինչը երբեմն տարիքի հետ վերածվում է ավելորդ քաշի խնդրի։ Բայց անգամ համալրվելով, ցուլ կինը թույլ չի տա, որ ամեն ինչ իր հունով գնա, այլ ոտքի է կանգնում բնության և ժառանգականության դեմ, պայքարելու համար, փորձելով մարզվել ֆիթնեսում, առողջ սնվելու և այլ մեթոդների օգնությամբ։ Ցուլ կնոջ մեջ ինքնասիրությունը կապ չունի եսակենտրոնության հետ։ Նա պարզապես գիտի իր արժեքը և երբեք չի կորցնում իր դիրքերը։ Նա սիրում է լավ ընկերություններ, որտեղ կարելի է զվարճանալ և հանգստանալ։ Նա երբեք հանգիստ չի նստում։ Շարժման և սովորությունների փոփոխության փափագը ստիպում է այս ոգևորված կնոջը փոխել իրավիճակը, անձնական կերպարը և շրջապատող ամեն ինչ։ Կյանքի նորարարական հայացքը և ստեղծագործական մտածողությունը օգնում են նրան դրանում, սակայն դանդաղությունն ու դանդաղ գոտությունը երբեմն անկատար են թողնում նրա նպատակները։ Ցուլ կինը հասարակության մեջ։ Այս կանայք խելացի են, բայց փորձում են դա ցույց չտալ, ստեղծելով մակերեսային ու անկախ մարդու կերպար։ Իրականում ամեն ինչ հաշվարկում են ու դնում դարակներում, սիրում են բաներ պլանավորել։ Նրանք շատ են շփվում, ծանոթություններ են հաստատում ուրել, որ գնան, բայց հաճախ նախանձի առարկա են դառնում, քանի որ նրանց բնածին հմայքը միշտ չէ, որ այլ տիկնանց դուր է գալիս։ Հանգիստ և հավասարակշռված ցուլ կնոջը բավականին դժվար է նյարդայնացնել, և նրան ջղայնացնելու համար պետք է շատ ջանքեր գործադրել։ Նրան, ում բախտ չի վիճակվում լինել նրա ճանապարհին, պետք չէ նախանձել նրան։ Չնայած ցուլերը ներողամիտ ու խելամիտ մարդիկ են, բայց ավելի լավ է զայրույթ չառաջացնել իրենց մոտ։ Սկանդալների և բախումների փոխարեն այս կինը գերադասում է ծեծել բարերով։ Նա նետերի պես հույզերի ազդեցության տակ խայթող արտահայտություններ է արձակում։ Բայց ընդհանուր առմամբ նա բավականին ընկերական է, որը ձգտում է աշխարհի հետ ներդաշնակության։ Պետք է միայն գնահատել ցուլ կնոջը, և դուք կարող եք տեսնել նրա հոգու ամբողջ լայնությունը։ Սիրահարված ցուլ կանայք, ցուլ կինը որպես ամուսին ընտրում է միայն այն տղամարդուն, ում սիրում է։ Հաճախ այդ կանայք ամուսնանում են ավելի ուշ, քան իրենց ընկերուհիները։ Այս կանայք չեն սիրում հանձնվել առանց կռվի, հետևաբար նրանք նախընտրում են, որ տղամարդիկ պայքարեն իրենց ձեռքի և սրտի համար, թեկուզ ոչ ասպետական մրցաշարերում, բայց գոնե իրենց խոհեմությամբ։ Ցուլերը արագորեն կորցնում են իրենց գլուխները և հաճախ դառնում նման բուռն տղամարդկանց կանայք։ Այս կինը անմիջապես մերժում է ճզմվածներին ու պարտվողներին։ Իսկական կնոջ կողքին նա, իր կարծիքով, ոչ պակաս իսկական տղամարդ պետք է լինի, բայց գտնելով իր ասպետին, ցուլ կինը վերածվում է սարսափելի խանդոտ կնոջ։ Եթե նա սիրում է, նա թույլ չի տա, որ ոչ ոք մատով դիպչի իր տղամարդուն։ Նա ամեն ինչում սեփականատիրության ուժեղ զգացում ունի։ Նա խանդում է տղամարդկանց, ընկերուհիներին և նույնիսկ անձնական իրերին։ Ցուլ կինը ընտանեկան կյանքում։ Իր համար ամուսին ընտրելով, այս կինը դառնում է հիանալի սիրուհի և կին։ Եթե նույնիսկ նրա ընտրությունը իդեալական չստացվի, նա չի մեղադրի ճակատագրին, այլ կփորձի անել ամեն ինչ, որպեսզի իր կյանքը լինի գույներով։ Որպես իսկական մշտական նշան, ցուլը կհամաձայնի ցանկացածի հետ։ Իմանալով, թե ինչպես կատարելապես պատրաստել, այս կանայք հաճույքով կփայփայեն իրենց տղամարդուն, իրենց իսկ պատրաստած ուտելիքներով։
Նրանց համար գովասանքը պարտադիր է, քանի որ միայն հանուն դրա նրանք պատրաստ են մի քանի ժամ կանգնել վառարանի մոտ։ Առանց պատշաճ գնահատման նրանց բնական խոհարարական հմտությունները կարող են վերածվել ատելի զբաղմունքի։ Իր ընտանիքի երեխաների ու հարազատների համար այս կինը կանգնած է սարի պես, և ով համարձակվի վիրավորել նրանց, կտոր-կտոր է անելու։ Մայր ցուլ։ Նա չի պատկերացնում իր կյանքը առանց մայրության։ Որպես մայր, ցուլ կինը միշտ շատ քնքուշ է և բարի։ Հազվադեպ է նախատում երեխաներին։ Նրանք նրա համար կյանքի իմաստն են։ Նա շատ է սիրում իր երեխաներին, սակայն բնածին պերֆեկցիոնիզմը հաղթահարում է այդ կանանց, նույնիսկ մայրական զգացմունքներում։ Ներելով ամուսնու, ընկերների ու ծանոթների թերությունները, նա հաճախ իր երեխաներին վերաբերվում է չափից դուրս քննադատությամբ, թույլ չտալով նրանց մտածել, որ նրանք ավելի լավն են, քան մյուսները։ Այն, ինչ այս մայրը համարում է բարերար, երեխաների մոտ հաճախ բարդությունների է վերածվում, ուստի նա պետք է ավելի հաճախ փորձի գովել նրանց։